Հաջորդ ներկայացումը տեղի ունեցավ Լոռու մարզկենտրոն Վանաձորում, Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնում։ Ինչպես Արմավիրում, Վանաձորում եւս ազդագրի տեղադրումից հետո հանդիսատեսի մոտ առաջացել էր նույն հարցերն ու զգացողությունը։ Նախ Կարգ Փաչվանքյանից եւ Սվետլանա Գրիգորյանից հետո առաջին անգամ համարձակություն ունենալ ներկայացնել Կնյազի եւ Ռոզի կերպարները, ապա թատերական արվեստին ուշադրություն դարձնելն ու հովանավորելը։ Վանաձորցիները մեծ ոգևորությամբ ու տոնական դրամատրությամբ էին եկել թատրոն։ Նրանք սպասում էին իրենց մոտ առաջացած հարցերի պատասխաններին, ինչպես նաև եկել էին իրենց շնորհակալական խոսքն ասելու Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանին։ Գանի, շարմանել անի, տատա, ես գաստումի շարմանը չէ, տվե բանաճան գաստումն առանց շարմար տելդի, չի եղնի դե անել, հապայց է չի անել, հանեք, ասպե հանի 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 հանի, բայց, բայց, կացանք հանվեք Թե Գյումրեցի արտիստների խաղը եւ թե Գագիկ Ծառուկյանի բարեգործությունը մեծ գնահատականի արժանացավ վանաձորցիների կողմից։ Տաքսի տաքսին այստեղ եւս ընդունվեց հանդիսատեսի կողմից եւ վայելեց վանաձորցիների սերը։ Շնորհավորում եմ ձեզ, մեր շատ սիրելի կանանց, աղջիկներին, մայրերին, այս հիանալի գեղեցիկ օրվա առիթով եւ ուզում եմ ասել, որ այս գեղեցիկ ներկայացումը, այս հիասքանչ կոլեկտիվը նվիրում է ձեզ այս գեղեցիկ ներկայացումով մեր հարգարժան, շատ սիրելի մեծարգո Գագիկ Ծառուկյանը, Բարգավաճ Հայաստան կուսակցության մեր թանգագին նախական եւ շնորհավորում ձեզ այս գեղեցիկ միամսակի առիթով։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Գագիկ Ծառուկյանին, մեծարգո եւ մեր արգաժան դերասաններին գեղեցիկ ներկայացման համար։ Եվ արդից օգտվելով նույնպես մեր տարածքային կազմակերպության բոլորիս կողմից շնորհավորում ենք կանաց միամսակի կապակցությամբ եւ ցանկանում կանացի երջանկություն, առողջություն եւ անսահման սեր։ Որքանով գիտեմ, բոլորը հրավիրատոմ սերով են այս ներկայացման եկել, եւ շատ հաճելի է, որ կուլտուրան մասայականացնում են, այդ հնարավորությունը բոլորի համար են ստեղծում, որ բոլորը այցել են թատրոն եւ ավելի մոտիկից ծանոթանան մեր տարբեր քաղաքների արվեստին։ Կարգ Խաչվանքյանին նայել եմ, եթե նրանից հետո, առաջին անգամ, որ ես նայում եմ նրանից հետո, եթե այսպես ընդունում է հանդիսատեսը եւ այսպես խաղում են, շատ հաճելի է եւ շատ ուրախ եմ դրա համար։ Մարդ
հարկիք են հիմա իրանց տնտեսական պայմանները լավ չի, չեն կարող գալ այդքան էլ ներգացում նայելու, բայց տեսեք ինչ մեզ բարեգործություն են արել, որ բոլորը հրավիրատոմսերով եկել ներգայացում են նայում, շատ լավ է։ Իհարկե շատ շնորհակալ ենք Գագիկ Ծառուկյանից այդպիսի նվեր մատուցելու համար, շատ շնորհակալ ենք։ Խաղը հրաշալի էր, ներկայացումը դիտելուց ստացա շատ մեծ բավականություն, որի համար իմ խորին շնորհակալությունն եմ հայտնում Թատերախմբին։